Բարև ձեզ։ Քաղցկեղը հնարավոր է բուժել։ Նյու Յորքում մեծ հաջողությունների հասած գործարար Գարո Արմենը դրանում համոզված է։ Նրա ստեղծած դեղամիջոցը հնարավոր է հեղափոխություն կատարի օնկոլոգիայի բնագավառում։ Այժմ մենք նրա հյուրն ենք։ Գարո Արմեն, քաղցկեղի բուժման գործում մասնագիտացող Agenus Corporation դեղագործական ընկերության հիմնադիր նախագահ եւ գլխավոր գործադիր տնօրեն, ֆիզիկական քիմիայի դոկտոր, Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի նախագահ։ Պարոն Արմեն, գիտեմ, որ պոլսահայ եք դուք ծագումով, պատմեք Թուրքիայում ձեր ընտանիքի պատմության մասին։ Ես պոլիս ծնած եմ, բայց իմ հորս մայրը ագնցի էր, հետո փախեր են Ադափազարի մոտ գյուղը, Ասլանբեկ անունով գյուղը։ Մորս մայրնա Բուրսայի գողմեն փախած էին, բայց իրենք փուն մալատիացի էին։ Բայց ես բոլիս ծնած եմ եւ հոն մեծը մինչեւ 17 տարեկան հետո դպրոցը ավարտել են վերջի ես Պոլսեն հեռացա եւ Շուտակ Ամերիկա գացի։ Դե Արմեն Գարո անունը ունեցող մարդուն Թուրքիայում կարծում եմ հեշտ չէր լինի, եթե նկատի ունենանք, որ ազգանվանակիցն եք հայտնի հայ վրիժառուի։ Գարո իմ բունանուս է, բայց Արմենը ոչ։ Ես ծնած եմ իբրև Հորոզօղլու անունով, adiga թուրքական անուն է։ Որոշեցի, որ բուն հայկական անուն մզադեմ եւ ես Արմենը զադած եմ։ Դա նաև հնարավորություն էր բոլորին հիշեցնելու ձեր էթնիկ ծագման մասին, ազգության մասին։ Այո։ Գիտեք, մեր հայրենակիցների շատերը տարբեր երկրներում ազգանունը փոխելիս նպատակ ունեն հակառակը թաքցնել իրենց ազգությունը, ինչը ըստ իրենց կօգնի իրենց բիզնեսում, կյանքում, դուք արեցիք հակառակը։ Այո, որովհետև ադիգա ես գտեսնամ անիմաստ, այսինքն իր ասկը ուրանալը մարդուն լավ չի եւ առաջին անունս ալ, այսինքն Գարո այդպեսով ծնած եմ, ինչու փոխեմ անունս։ Փոքրիկ եղածադենս մեծ մայրս, հորս մայրը միշտ մեզի գբադմեր չարտերուն մասին։ 11-12 տարեկան եղածադեն Մխիթարյան դպրոց գերտայի եւ իմ տասնգերներուս հետ խոսեցա, սկսել խոսել, որ մենք իբրև հայ ազգ պետքություն ունենք, որ մեր հայրենիքը ազատ լա, որովհետև եթե ազատ չլա, այս դժվարությունները նորեն կգրկնվին։ Եվ այդպեսով արդեն խնդիր է լավ դպրոցի մեջ, մեր փոխտնօրենը Իսվենդիար անունով անցման էր եւ նշмарեց, որ ես ազատ Հայաստանի մասին կխոսեմ գոր բոլիսի մեջ։ Ազատ Հայաստանի մասին։ Եվ այդպեսով ինձի բաժեց եւ ձեծեց Ad հայրս լսել են վերջը այդ նյութին մասին, ասա որ դղաստուն ամիջապես լիսե ավարտել են, հետո պետք է Թուրքիային հեռանաս, եթե չունես ավելի բանդի մեջ պիտի մտնաս, այդպեսով արդեն որոշված էր, որ 17 տարեկան ավարտել են, հետո ամիջապես Թուրքիային դուրս եկա։ Անգլերեն չէի գիտեր ես, Ամերիկա հասել են հետո անգլերեն սովորեցա եւ այդպեսով շատ քաչալերեցին, որ ես դպրոց գնամ եւ ուսանեմ եւ առաջանամ։ Ինչ կրթություն ստացաք Ամերիկայում։ Առաջին, այսինքն 4 տարվա մեջ քիմիա ուսանեցա, հետո արդեն ֆիզիկական քիմիայի դոկտոր եղա։ Գարո Արմենը Նյու Յորքի եւ Լոնդոնի համալսարանների դոկտոր է։ Ուղեղի նյարդաբանական խանգարումների բուժման գործում մասնագիտացող Protagenic Therapeutics բիոտեխնոլոգիական ընկերության խորհրդի նախագահ, հետագայում Morgan Stanley բանկի հետ միացած Dinviter Reynolds ինվեստիցիոն ընկերության փոխնախագահն է եղել։ Եղել է նաև EF Hutton & Company ընկերության առաջին փոխնախագահը, Elan Corporation PLC ընկերության խորհրդի նախագահը։ Գիտական աշխատանքներ է կատարել Brookhaven-ի ազգային լաբորատորիայում։ Դեղերի ստեղծմամբ զբաղվում է 1973 թվականից։ 1994-ին հիմնադրել եւ գլխավորել է Antigenics բիոտեխնոլոգիական ընկերությունը, որն ավելի ուշ վերանվանվեց Agenus Corporation։ 2000 թվականին Գարո Արմենը բաժնետիրացրեց իր ընկերությունը, տեղադրելով արժեթղթերը բորսայում։ Դրա շնորհիվ կարողացավ ներգրավել $72.5 միլիոն, որը ներդրեց քաղցկեղ բուժող դեղամիջոց ստեղծելու գործի մեջ։ Դե ձեր գիտական կարիերան ձեզ կարծում եմ օգնեց նաև բիզնեսում, ձեր բիզնեսը հենց քիմիական, դեղագործական հիմքերի վրա է, որքան գիտեմ։ Գիտեք, արդեն հետաքրքրական
բամը նշմարեցի, որ բնավ իմին ուսունած ջուղին գապ չուներ, օրմը նշմարեցի, որ բենզինի կիները Ամերիկային բարձրանային որ եւ քրեթե դոլարի մոդեցած էին եւ նշմարեցի, որ այդ բենզինի միտրները միայն 2 դեղ ունեին։ Այդ սարքերը, հա, որոնց միջոցով վաճառ։ Եթե դոլարին բարձրանան, 3 տեղի պետքություն ունեին եւ այդպեսով խորեցա, որ բոլոր միտրները Ամերիկայի պետք է փոխեն։ Եվ ուսումնասիրեցի, որ ընկերությունը այդ միտրները գշին է, այդ ընկերությունը բորսայի մեջ ստակ ունեին եւ ես մի քիչ կումարով այդ ստակը կնեցի եւ ստակը բարձրացավ։ Այսինքն բաժնետոմսը գնեցիք այդ ընկերության։ Այո, ադիկա $40 էր գնացածենս, $80 բարձրացավ։ Կանխատեսելով, որ անխուսափելի բենզինի գնի աճը։ Հա։ Հրաշալի։ Չի ուսանած business կամ economics եւ adank ջուղերու մեջ բնավ դրեժակ չի։ Մի քանի ամիս հետո սկսա փնդրել ֆինանսական ջուղերու մեջ կորձ եւ հետո ստացա շուտով եւ այդպես ֆինանսական կորձի հետ բնցեցի, բայց իմ մասնակցությունս քիմիա եւ հետո արադեն արդեն բիոտեխնոլոգի Ձեր համալսարանական գիտելիքները ի վերջո օգտագործեցիք բիզնեսի մեջ, ձեր առաջին ինքնուրույն բիզնեսը հենց բիոտեխնոլոգիաների հետ էր կապված։ Գիտեք, Արտյոմ, դպրոց հերթալը արդեն միտքի համար տրեյնինգ կստանաս եւ այդ տրեյնինգը ստանալն հետո եթե ուզես ուրիշ ջուղերու հետաբնդել եւ ուսումնասիրել կարելիությունը գա եթե մի քանի գիրք կարդաս արդեն մասնակցել լալու խնդիր չկա բայց բիոտեխնոլոգի ջուղը հասունացած չէր նոր էր եւ ավելի թյուրին էր մեզ համար որ սկիզբին մենքնալ այդ ջուղի հետ կարողանանք մեծնալ եւ 94 թվականին իմ ընկերությունը սկսա Ձեր բիզնեսը կոնկրետ ինչու էր կայանում այդ ժամանակ Առաջին նպատակը այն էր որ գաղձգեղի համար մենք մարմինը արդեն ամեն օր գբայքարի ամեն անգամ օրինակի համար դուրս ելանք արևի դակ մնանք բջիջները քիչ մգփոխվին genetic code բջիջներուն գփոխվին եւ մեր մարմինի իմունոլոգի ուժը կարող է իրենց բայկարել եւ այսինքն մեծամասնությունը գաղձգեղ չեն ունենար որովհետեւ այդ բալանսը գա իմունոլոգի եւ գաղձգեղի բայկարության եւ ընդհանրապես մենք շահինգ այդ բայկարությունը բայց անցեր կան որ դժբախտաբար չեն գտնալ այդ բայկարությունը շահիդ եւ մեր նպատակը այն էր որ այդ անցերու մեջ մենք ինչպես իմունոլոգին ուժորացնենք որ բայկարին Որքան գիտեմ դուք անձնական պատճառ ունեիք այդ թեմայով հետաքրքրվելու Այո, արդեն Ամերիկա քալես հետո, մի քանի տարի հետո մայրս փերի Ամերիկա, որովհետև ինքը գաղձգեղ ուներ գործքի։ Այդ ջուղի մեջ շատ դքեցություն կար։ Մի քանի ամիս հետո ինքը մահացավ։ Ադիգա շատ ինձի աստեց։ Ձեզ հաջողվեց գտնել մի ստեղծել պատվաստանյութ, որը հնարավոր է տա Աստված փոխի վիճակը այդ ասպարեզում։ Կարո Արմենի ղեկավարությամբ ստեղծված Օնկոֆակ դեղամիջոցը անհատականացված պատվաստանյութ է, որը նախատեսված է սկզբնական փուլի քաղցկեղ ունեցող հիվանդների համար։ Դեղամիջոցը արտադրվում է հենց հիվանդի ուռուցքի բջիջներից։ Չարորակ ուռուցքի բջիջները մեկ օրվա ընթացքում հասցվում են Մասաչուսեթս նահանգի Լեքսինգստոն քաղաքում գտնվող գործարան, որտեղ եւ պատրաստվում է պատվաստանյութը։ Քաղցկեղային բջիջների հակագենը գործում է իմունային համակարգի վերածրագրավորման շնորհիվ։ Դրա արդյունքում ոչնչացվում են միայն վարակված բջիջները։ Օնկոֆակը չի վնասում առողջ օրգանիզմին, ինչպես օրինակ լինում է ճառագայթային թերապիայի դեպքում։ Պատվաստանյութը ի սկզբանե փորձարկվել է կենդանիների վրա։ Սկզբնական փուլի քաղցկեղ ունեցող օնկոֆակ ստացած մկների 80%-ը ամբողջովին բուժվել էին։ Այնուհետ Ռուսաստանում, Հյուսիսային Ամերիկայում եւ Եվրոպայում
օնկոֆակը փորձարկվեց երիկամային քաղցկեղի 3-րդ աստիճանը ունեցող 728 հիվանդի վրա եւ կրկին բավականին հուսադրող արդյունք, մանավանդ ուրիշ դեղամիջոցների հետ համադրությամբ։ Առաջին երկիրը, որում պաշտոնապես գրանցվեց օնկոֆակը, Ռուսաստանն է։ 2008 թվականի ապրիլին Ռուսաստանի առողջապահության նախարարությունը արտոնել է դեղամիջոցի օգտագործումը երիկամների քաղցկեղի բուժման համար։ Ներկայումս ընթացքի մեջ է օնկոֆակի գրանցման հայտերի քննարկումը եվրոպական մի շարք երկրներում։ Գարո Արմենի ստեղծած պատվաստանյութի հեռանկարներին անդրադարձել են այդպիսի հեղինակավոր լրատվամիջոցներ, ինչպիսիք են Wall Street Journal, Business Week, New York Times թերթերը, CBS հեռուստաընկերությունը։ Ակնկալվում է, որ առաջիկա 3-4 տարիների ընթացքում օնկոֆակի վաճառքի ծավալները կհասնեն 50-ից 100 միլիոն դոլարի։ Քաղցկեղի թարմանությունները սկիզբեն շատ վնասական տեղեր եղած են, այսինքն թույն են, այո, քաղցկեղի բջիջները կփչացնեն, բայց նաև առողջ բջիջները։ Առողջ բջիջները կփչացնեն եւ այդ համար անցյալ 40 տարվա ընթացքին այնքան տրամզախսված է, որ research-ի համար Ամերիկայի եւ Եվրոպա եւ ուրիշ տեղեր, բայց փոփոխություն շատ չի եղած, այսինքն փոփոխությունը ասած 40 տարի առաջ նույն դոգոսով անցեր որ կմահանային որոշ քաղցկեղով այս օրերս գրեթե նույնն են։ Ամերիկայի մեջ այս տեղերը $100,000 կինոնին եւ ընդհանրապես 2 շաբաթեն 2 ամիս ավելի ցանկը գավելցնեգոր։ Իսկ ձեր ստեղծած դեղամիջոցը հիմա մեր տեղը արդեն փորձած ենք որոշ քաղցկեղներու համար եւ եթե քաղցկեղը շուշանա, այսինքն շատ հարաճած չլա, ցանկը բրգվելու կարելիությունը կա, բոլորովին բրգվելու, այսինքն եւ հիմա միայն մեր միջոցով չէ, բայց ուրիշ տեղեր ալ կան, որ միասին կործածելու գարիքը լա, գարձեմ 3-4-5 տարվա ընթացքին շատ փոփոխություն պիտի տեսնանք այս հիվանդությունի համար, շատ փոփոխություն։ Ամբողջ աշխարհն է դրանում շահագրգռված։ Մասնագետները պարզել են, որ քաղցկեղը աշխարհի ամենահին հիվանդություններից մեկն է։ Այն կար դեռևս մարդկության ձևավորումից առաջ, սակայն չարորակ ուռուցքների լուրջ ուսումնասիրությունները ընդամենը 1.5 տարի պատմություն ունեն։ Հետազոտությունները հաստատել են, որ քաղցկեղը առավել տարածված է տնտեսապես զարգացած երկրներում։ Աշխարհում ամենաշատը հիվանդությունը տարածվել է Ֆրանսիայում, սակայն դժվար է օրինաչափություն նկատել։ Գիտնականները չեն կարողանում բացատրել, թե ինչու Դանիայում չարորակ ուռուցք ունեցողների տոկոսը 4 անգամ ավելի բարձր է, քան հարևան Ֆինլանդիայում։ Հնարավոր չէ բացատրել, թե ինչու Մակեդոնիայում քաղցկեղից տառապողների տոկոսը 55 անգամ ավելի ցածր է, քան Հունգարիայում։ Վերջին տասնամյակներին հիվանդության աճ է նկատվում նաև Հայաստանում։ Ամեն տարի հիվանդների թիվը աճում է 2-3%-ով։ Հայաստանում արձանագրվող 10 մահից մեկը քաղցկեղի հետևանք է։ Բժիշկները վաղուց են աշխատում քաղցկեղի դեմ ունիվերսալ պատվաստանյութ ստեղծելու ուղղությամբ։ Առաջին հաջող մշակումները իրականացվել են դեռևս 80-ական թվականներին։ Այդ գործում առաջատար են ամերիկացի եւ իսրայելցի մասնագետները։ Սակայն առաջընթացին խոչընդոտում է արևմուտքում բժշկական հարցերում ընդունված պահպանողականությունը։ Դեղագործական ընկերությունները վախենում են հիվանդների կողմից դատական հայցերից։ Նաև դա է պատճառը, որ շատերը գերադասում են իրենց դեղամիջոցները գրանցել Ռուսաստանում, Չինաստանում, Հնդկաստանում կամ Բրազիլիայում։ Փորձագետներից շատերը կարծում են, որ քաղցկեղի ունիվերսալ պատվաստանյութի ստեղծման մասին բարի լուրը կստացվի հենց այդ երկրներից մեկից։ Չի բացառվում, որ այդ ավետիսը աշխարհին բերի մեր հայրենակից Գարո Արմենը։ Պարոն Արմեն, բայց ի՞նչն է պատճառը, որ Ամերիկայում այդ դեղամիջոցը չեն գրանցում։ Ամերիկյան դեղագործական գիգանտ ընկերություններն են, որը մրցակից են ձեզ խանգարում։ Այդպես արդեն իրականություն գա մի քիչ, բայց չեմ կարծեր, որ այսինքն կոնսպիրոսի է ասիգա, կոնսպիրոսի այսինքն բոլորը միացին
Ադիկա չէ, չեմ գարձեր ես, բայց սիստեմը Ամերիկայի այնքան բյուրոկրատիկ է, որ ամեն բանի դժվարություն հանած են։ Օրինակի համար, այս Ամերիկայի սիստեմը ասոր, ավելի գնախնդրեն, որ տեղը, որ մեկ օր կյանքը ավելցնե, բայց ստատիստիկով իրենց չափով ընդունվի, ադիգա ավելի նախնդրելի է իրենց միտքով, քան թե տեղը, որ կյանքը փրկե, բայց ստատիստիկը մի քիչ բագասլ է։ Ադիգա անիմաստ բան է, շատ անիմաստ բան է, եւ այդ անիմաստության արդեն մենք քինը գվճարենք կոր։ Ռուսաստանում այդ իմաստով մոտեցումը բոլորովին այլ է եւ հավանաբար դա էր պատճառը, որ առաջին երկիրը, որում գրանցվեց ձեր դեղամիջոցը, Ռուսաստանն էր։ Այո, Ռուսաստանն էր, արդեն հիմա գճանանք, որ Ռուսաստանի մեջ մեր տեղը սկսել ձախել, դարբեր դժվարություններ ունենք, այնտեղ, որովհետեւ Ռուսաստանի մեջ, եթե օդար մանավանդ փոքրիկ օդար ընկերություն չանաս բիզնես գազագերբել, ադիգա դժվար է հիմա։ Ադոր համար արդեն ռուսական ընկերությունի հետ աշխատենք եւ իրենք սկսած են արդեն կորզարան հաստատել, որ այս տեղը սարքեն, որովհետեւ մեր տեղը ամեն անցու յուրաքանչյուր պետք է պատրաստվի, որովհետեւ գազգերները դարբեր են, բջիջները, որ ադիվանտնու գսկսի, դարբեր են անցեանց, եւ mutation-ները, որ գաստե այդ հիվանդությունը, բոլորովին դարբեր են, գազգերը արդեն stage-ներով գկա, առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ, եթե առաջին, երկրորդ կամ երրորդը լա, գարելությունը գավոր մենք շատ օգնենք հիվանդին, չորրորդը լան է, ավելի դժվար է, բայց հիմա արդեն դարբեր իմունոլոգիայի տեղեր ստեղծված է Ամերիկայի մեջ, այսինքն գործենք կորասո եւ միասին փորձածենք նե կարելի է հրաշալի արդյունքներ բիդլա։ Պարոն Արմեն, որքան հասկանում եմ, Ռուսաստանում պետք է նաեւ արտադրությունը կազմակերպվի այդ դեղամիջոցի։ Իսկ երբևէ մտածել եք Հայաստանում այդ արտադրությունը հիմնելու մասին։ Իրատեսական է արդյոք։ Փոքրիկ երկիրները չեն ընդունել, որ տեղը, որ ավելի մեծ երկիրներու մեջ դակավին չէ կորձածվի, իրենք կորձած են, որովհետև վստահություն չունին։ Օրինակի համար Իսրայելի անգամ գվախնամ, որ եթե Ամերիկա եւ Եվրոպա տեղը չընդունի, իրենք հալ պետք չէ կորձած են դակավին։ Այսինքն այս ջուղի մեջ շատ մեծ պոլիտիկ կա։ Այդ խնդիրները գարձեմ, ես վստահ եմ, որ մի քանի տարվա ընթացքին պիտի լուծվին։ Պարոն Արմեն, դուք միշտ շատ կապված եք եղել Հայաստանի հետ։ Հայաստանի շիդագսեմ առաջին իմ այցելությունս 2001 թվականի եղած է։ Մինչև անադենը արդեն շատ պայմաններ չունեի, որ այդ բարեգործական գործի սպաղի մսելով, բայց գործերս մի քիչ ավելի հարաճացան եւ եկանք մի քիչ շրջանները բդեցանք տեսնալու որ ինչ է վիճակը եւ շատ դժվարեցանք մեր ասկը շատ դժվարություններ ունեին շրջանի մեջ այդ ժամանակ էր որ որոշեցիք հիմնել Հայաստանի երեխաները հիմնադրամը գիտեք արդեն այդքի առաջ որոշացինք որ արդյոք մենք Հայաստանի աբական աբահովելու համար պետք է երեխաները պատրաստենք, որովհետև իրենք ավելի զարգանալու կարելիություն ունեն, քան թե մեծ մարդիկը։ Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամը կամ ՔՈԱՖ-ը Արմեն Գարոն հիմնադրել է 2000 թվականին։ Կազմակերպության նպատակը Հայաստանի գյուղերում աղքատության նվազեցումն է։ Այդ նպատակին փորձում են հասնել երեխաների համար նախատեսված զարգացման համայնքային ծրագրերի միջոցով։ Հեռավոր գյուղերում ՔՈԱՖ-ը իրականացնում է կրթական, առողջապահական, սոցիալական եւ տնտեսական մի շարք ծավալուն ծրագրեր, վերականգնելով համայնքների համար կարևորագույն ենթակառուցվածքները։ Հիմնադրամը նաեւ օգնում է սահմանամերձ տարածքների ականազերծման գործում։ ՔՈԱՖ-ի աշխատանքների արդյունքները լավագույնս դրսևորվել են Արմավիրի մարզի Քարակերտ գյուղում։ Այստեղ հիմնադրամը գրեթե զրոյից
ստեղծել է համայնքային ամբողջ ենթակառուցվածքը, ներառյալ ջրամատակարարումը, կոյուղին, ճանապարհները, մանկապարտեզը, դպրոցը, հիվանդանոցը, մշակույթի տունը։ Քուաֆը այժմ կատարում է իր առաքելությունը Հայաստանի 12 գյուղերում։ Գործունեությունը ընդլայնելու մեծ ծրագրեր կան, որոնց իրականացմանը ակտիվորեն աջակցում են Ամերիկայում եւ Եվրոպայում ապրող մեր հաջողակ հայրենակիցներից շատ-շատերը։ Պատմական հայրենիքի առջև Քուաֆի հիմնադիր Գարո Արմենի ունեցած վաստակը գնահատելով Հայաստանի նախագահը 2013 թվականին պարգևատրել է նրան Մխիթար Հերացի շքանշանով։ Մինչ այդ գյուղական համայնքների զարգացման գործում ունեցած ներդրման համար նա արժանացել էր կառավարության մեդալի։ Գարո Արմենը Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացի է։ Առաջին գյուղը, որ այցելեցինք, Քարաքերտ անունով գյուղ մներ։ Բնավ կարելություն չուներ այս գյուղը։ Այսինքն կարծեք թե լուսինի նման բաս բարապ, քարերը փշրված, փույս չկար, ջուր չունեին։ Մենք առաջին գործը սկսանք Քարաքերտի ուսումի համար։ Մեկ տարվա ընթացքին արդեն փոփոխությունները հայտնի եղավ։ Եվ անադեն արդեն այցելում եկավ հաջորդ գյուղի գյուղաբեդեն խնդրեց, որ մենք հանդիպում ունենանք եւ ասավ մեր մեղքը ինչ է, որ միան Քարաքերտի գոկնեք եւ դալարիգի չեք օգներ, այդպես վարգավ մենք որոշեցինք, որ գործը ավելի լայն ձևով պետք է հարաճանա եւ դալարիգը հաջորդ գյուղներ անգևերջել Լեռնագոգը, Միասնիկյանը, Շենիկը եւ այլն։ Այդպեսով արդեն հիմա 10 գյուղի ավելի շրջանակներով մեջ աշխատենք ամեն ձևով։ Արդեն այնքան գյուղերու մեջ մտածենք, որ զարմանալի է, այսինքն եթե դուք այցելելու կաք մեր գյուղերը կնշմարեք, որ մեր երիտասարդները որոշ ձևով ավելի զարգացած են, քան թե Երևանի դպրոցի երեխաները։ Զարմանալի է, այսինքն։ Պարոն Արմեն, բավական ծախսատար են այդ նախագծերը։ Բացի ձեզանից եւս դոնորներ կան, ինչպես է այդ ֆինանսավորման խնդիրը լուծում։ Մեծ գումարի պետքություն ունեին։ Ես ունեի մի քանի կորզընկերներ, որ ինձ վստահեին, հայ անգամ չէին իրենք։ Եվս է ասիկա մարդկության տրագեդի կատաստրոֆի է, ասիկա միան հայկական խնդիր չէ, բայց մարդկական խնդիր է։ Եվ այդ առաջին դարի գումար ժողովելու համար հանդեսմը կա ջաշկերույթը գազմագերված էին 1,400,000 կարողացանք ժողովել եւ հետաքրքրական բան այն էր, որ 1 միլիոնեն ավելի այդ գումարին դվողները ոչ թե հայ էին։ Մեր քաղաքը զարմացավ, որ այդպես բան գրնալալ։ Սկիզբը այդպես էր, բայց անգե հետո արդեն մեր արդյունքները շատ իրական եղան։ Մեր արդյունքներու պատճառով 10 տարվա ընթացքին գրեթե 20 միլիոնի չափ մենք գումար ժողոված ենք։ Հիմա նպատակը այն է, որ արդյոք հաջորդ 10 տարվա ընթացքին այդ 10 գյուղեն հիմա մենք պիտի տարածվենք 100 գյուղի մեջ։ Իրենց արդյունքները արդեն վիրուսի նման կդարածվին։ Եթե մի կողմից դուք պայքարում եք վիրուսի դեմ, այս դեպքում բարի վիրուսը տարածում եք։ Այո։ Հենց դրա համար եմ ես ձեզ շնորհակալ։ Շատ շնորհակալություն արդյոք։